Falex խմբի ընկերությունների նախաձեռնությամբ տարիներ շարունակ տարածաշրջանի տարբեր համայնքներում կազմակերպվում են հասարակական ծառատունքներ, որոնց մասնակցում են տեղի երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչներ և Երևանի առաջատար բուհերի ուսանողներ։ Հերթական ուսանողական ծառատունքը կրում էր Թումանյանի հետքերով Գիգորի ճանապարհը Խորագիրը։ Երիտասարդները կազմակերպիչների ուղեկցությամբ ժամանում են Դսեղի հրապարակ։ Այստեղ նրանք ծաղիկներ են դնում մեծ Լորեցու գյուղամիջյան հրապարակում տեղադրված արձանի պատվանդանին, այնուհետև այցելում է նաև տուն թանգարան, որտեղ տնօրեն Ռոզա Ղազումյանն ու թանգարանի մյուս աշխատակիցները մանրամասն ներկայացնում են ամենայն հայոց բանաստեղծի կյանքն ու գործունեությունը։ Երևանաբնակ շատ ուսանողներ առաջին անգամ են Լոռիում, Թումանյանի ծննդավայրում, ու անչափ տպավորված են այստեղ տեսածով։ Շատ գեղեցիկ վայր է, ամենաշատը դուր եկա բնությունը, որովհետև իր մեջ ունի շունչ, որը ամեն դեպքում գրավում է յուրաքանչյուրին, և կարծում եմ բոլորն էլ ստացել են ինչ-որ բավականություն հենց Լոռվա բնությունից։ Առաջին անգամ եմ նաև գտնում Թումանյանի տուն թանգարանում, չգիտեմ, շատ մեծ բավականություն ստացա, գիտն էլ շատ գեղեցիկ ներկայացրեց, մի խոսքով շատ լավ էր։ Թանգարանի բակում կիսվում են տպավորություններով, լուսանկարվում են, ճանաչում իրենց հայրենիքն ու խոստովանում, որ տպավորված են Լոռվա բնությամբ ու հարուստ մշակութային արժեքներով։ Այդ արժեքները ճանաչելու հնարավորություն միշտ չէ, որ լինում է, և ուսանողներն ուրախ են, որ այս անգամ իրենց ընձեռվել է նման առիթ։ Այդ նախաձեռնությունը պետք է ավելի շատ լինեն, օրինակ մարդիկ մեծ հենց Վալես գրուպը, ինքը մեծ արդյունաբերական ընկերություն է, ինքը մեծ գործունեություն է ծավալում Հայաստանում, ու պետք է երևի ավելի շատ միջնորդին նաև, որ ուսանողությունը ծանոթանա այն տարածքներին, որտեղ ինքը գործունեություն է ծավալում կամ պետք է ծավալի հետագայում, նաև ոչ միայն Վալես գրուպը, և ավել այլ ընկերություններ ևս պետք է ներգրավեն այսպիսի գործունեությունների մեջ։ Տուն թանգարանից հետո ուսանողները շարժվում են դեպի Դսեղի հրապարակ։ Դսեղեցիները պատմում են, որ իրենց հրապարակը վերջին անգամ բարեկարգվել է Թումանյանի 100-ամյակին ընդառաջ, իսկ այժմ այդ գործը ստանձնել են Հայաստանի տարբեր անկյունների ժամանած երիտասարդներ։ Մինչ ծառատունկի մեկնարկը, Թեղուտ ընկերության գյուղատնտեսը բացատրում է երիտասարդներին ծառ տնկելու նրբությունները։ Դսեղի հրապարակում տնկվում են շուրջ 100 տույատեսակի ծառաթփեր։ Վալեքս խմբի մոտ ավանդություն է դարձել ծառատուկեր իրականացնել, ինչպես Թումանյանի տարածքում, այնպես էլ Թումանյանի տարածքից դուրս, յուրաքանչյուր տարի 2 անգամ ուսանողական ծառատուկեր են իրականացվում մեր տարածաշրջանի տարբեր համայնքներում։ Այս անգամ նպատակահարմար կտանք, որ ծառատուկ իրականացնենք մեծ Լոռեցու ծննդավայրում։ Եվս 50 տույաներ էլ տնկվում են Դսեղի մեծ հայրենականի զոհերի նվիրված հուշարձան տանող ճանապարհի եզրին։ Դսեղի հրապարակում ակտիվ աշխատում են բոլորը՝ ծառ տնկելու, բնության գործին դրական իմաստով միջամտելու իրենց աշխատանքը ուսանողներն իրենք էլ են կարևորում։ Մի ծառ տնկելով այդպես կարող են անտառներ առաջանալ, իհարկե մի քիչ ծիծաղալու է թվում, բայց իրականում ամեն ինչի հիմքը հենց դրանից է սկսվում։ Դսեղում հագեցած մեկ օր անցկացնելու ակնկալիքով այստեղ են նաև վանաձորցի ակտիվ երիտասարդներ, Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետի օգնական երիտասարդների ընկերակցությամբ։ Բոլորս գիտենք, որ այսօր նաև բնապահպանական խնդիր կա, ու կանաչ տարածքների մեծացումը, կանաչ տարածքների լայնումը երիտասարդության խնդիրն է, քանի որ ապագան մերն է։ Տաթև Գրիգորյանը Երևանի պետական բժշկական համալսարանի ուսանող է, ասում է առիթ ունեցել է մասնակցելու Վալեքս խմբի ընկերությունների կողմից կազմակերպվող երիտասարդական ծառատունքներին։ Նույն այս ծրագրով մասնակցել եմ այս ծառատունքին, և շատ գոհ եմ եղել, շատ հագեցած օրենք ունեցել, բավականին կազմակերպված, և շատ շնորհակալ եմ, որ կարողացել եմ ես էլ մասնակցել, շատ գեղեցիկ հիշողություններ ունեմ, և այսօր նույնպես բացառություն չէր, և շատ գեղեցիկ բնության մեջ գեղեցիկ օր անցկացրեցինք, և դեռ կանցնենք, քանի որ չվերջացել։ Սա երրորդ տարին է, որ մաքսիմալ մասնակցում եմ Վալես գրուպի ծառատունկերին, մի տարի եղել ենք Պղնձամոլուկենային գործարանում, մի անգամ ևս եկել ենք Դսեղ գյուղ, սա երրորդ անգամն է, Վալես գրուպի հետ միշտ շատ հաճելի է անցնում, միշտ կազմակերպված, բարձր որակով, անվտանգ ամենակարևորը գալիս, հետաքրքիր ժամանակ են անցնում, մեր բնությունն են գեղեցկացնում ծառատունկով, այդ ամենակարևորն է, որ բնությունը պահպանենք, հա, եթե բնությունը չլինի, ապա մարդկությունը չի կարողակի գոյատև, դա է ամենակարևորը։ Որպես այդպիսին ծառատունկ չեմ եղել, առաջին անգամ է, ու առաջին անգամ ուրախ եմ Վալեքս գրուպի հետ եմ այսօր այստեղ, շատ հաճելի է ասեմ Վալեքս գրուպի հետ, շատ հետաքրքիր անցնում օրը, և շատ լի ամեն ինչը։ Դսեղի գյուղապետը նշում է, որ տնկված ծառերը խնամքով պահպանվելու են, և տարիներ անց այս հրապարակը հյուրերին ու զբոսաշրջիկներին կդիմավորի բոլորովին այլ տեսքով։ Ես հավատացած եմ, որ ուշ կգտնենք,
հավատ կգտնենք մեր գալիքի նկատմամբ պարտականություն կզգանք, որ կարողանանք իհարկե մենք այդ արած աշխատանքը, որ այսօր ես տեսնում եմ, այդ հրաշք աշխատանքը, որ մեր հույրեր, ասեմ թե հարազատ բալիկներ, ասեմ, եկան եւ կատարեցին, իհարկե ես պարտավորեն դա պահպանելու։ Ծառատունքից հետո ուսանողները շարունակեցին ճանապարհը Թումանյանի հետքերով, թումանյանական արահետներով, նրանք հետի օդն երթով անցան Գիքորի ճանապարհով, սակայն մինչ այդ յուրաքանչյուրը ստանում է ճաշի իր տոպրակը։ Դեպի Կիրճիչնող գեղատեսիլ արահետով կես կիլոմետր քայլելուց հետո Գիքորի աղբյուրն է, որտեղ հայտնի ֆիլմի այն տեսարանն է նկարահանվել, երբ Գիքորին Թիֆլիս տանող Համբոն Սոս Սարգսյանը ջուր է խմում աղբյուրից։ Ուսանողները հիանում են բնությամբ ուրախ անցնում ճանապարհը, իսկ աղբյուրի մոտ դարավոր ծառերի ստվերում սկսվում է ճաշը։ Հենց այստեղ աղբյուրի մոտ ներկաներին սպասում էր անակնկալ։ Սարոյի մեներ Կանուշ օպերայից կատարում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռուբեն Սահակյանը։ Անսպասելի այս կատարումից բոլորն անակնկալի են գալիս։ Ուսանողների ու ընդհանրապես ներկաների տպավորություններն աննկարագրելի են, հատկապես կատարումից հետո։ Իրականում այստեղ գտնվել իմ կարծիքով մի ուրիշ հաճույք է, հատկապես երբ մեր վաստակավոր երգիչը երգեց, ոնց որ պատմությունը կրկին անցավ դեմովը։ Շատ հաճել էր ու ես հուսով եմ, որ նույնպես այսպիսի արշավներ կկազմակերպվեն, անպայման չէ նույն վայրը, նույն այսպիսի պատմական վայրեր, որոնք քիչ են հայտնի։ Գիքորի արահետը շուրջ 150 երիտասարդների բերեց նաև Սուրբ Գրիգոր Բարձրակաշ եկեղեցի, որը վերջերս ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի վտանգված պատմական հուշարձանների ցանկում։ Այստեղ պատմաբան Վահե Անթանեսյանը երիտասարդներին ներկայացրեց եկեղեցու պատմությունը, այնուհետև ներկաները կատարեցին նաև մոմավառություն ու շարունակեցին ճանապարհը, կտրելով անցնելով բավականին երկար, սակայն հաճելի ճանապարհ, օրվա ավարտին ուսանողները թումանյանական ու նրա անմահ ստեղծագործության ոգեշնչվելու օրը եզրափակեցին թատերական ներկայացմամբ, սակայն մինչ այդ պատմաբան Վահե Անթանեսյան ուսանողներին է նվիրում իր լորվա ժպիտներ դբալավա անեկդոտների ժողովածուն, իսկ Վալեքս խմբի ընկերությունների կողմից որպես նվեր գրքեր են ստանում նաև Տեսեղի գյուղապետն ու բոլոր նրանք, ովքեր աջակցել են այս նախաձեռնության կայացմանը։ Գիրք ենք հրատարակել «Պղնձե քաղաքի պատմությունը», որը հիմք է վերցրած Ալավերդու պատմությունը, բայց Ալավերդու պատմությունը չէ, սա Հայաստանում առաջին արդյունաբերական ձեռնարկության, արդյունաբերական արտադրական հասարակական հարաբերությունների ձևավորման պատմությունն է։ Եվ փոքրիկ այսպես նվեր ենք ուզում ածուցել պարոն Քոչարյանին։ Նվերների հանձնման հաճելի արարողությունից հետո Դսեղի մշակույթի կենտրոնում Վանաձորի պետական դրամատիկական թատրոնի դերասանները ներկայացնում են Հովհաննես Թումանյանի հեքիաթները։ Ներկայացման ավարտին երիտասարդները հոտնկայս ծափերով ու օվացիաներով հրաժեշտ են տալիս դերասաններին։ Թումանյանական հեքիաթների տպավորությամբ ամբողջացավ ուսանողների թումանյանով հագեցած հայրենաճանաչության ու հայրենասիրության մեկ օրը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր,